Բանակցային գործընթացում բավականին անհասկանալի իրավիճակ է, որովհետև կա փակ, այսինքն գաղտնի բաղադրիչ և հակասական հայտարարություններ, ծրագրերի մասին քննարկումներ և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից պաշտոնապես շրջանառության մեջ դրված մադրիդյան սկզբունքներ ու հայաստանյան ներքաղաքական զարգացումներ։ Գաղտնիք չէ, որ հակամարտող երկրները մեծ ուշադրությամբ են հետևում ներքաղաքական զարգացումներին, ժամանակ առ ժամանակ փորձում դիվիդենդներ քաղել դրանցից։ Ուստի ադրբեջանական արձագանքը այդ կոնտեքստում պետք է ընկալել։ 168 ժամին ասել է ռուս քաղաքական վերլուծաբան Ստանիսլավ Տարասովը, խոսելով Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարության մասին։ Նրա խոսքով հայտարարությունն այն մասին, որ Ադրբեջանը ժամանակ էր տվել, թույլ է տալիս ենթադրել, որ Դուշանբեն դրան հաջորդած հանդիպումները և սահմանին խաղաղությունը հիմնված էր Ադրբեջանի ցանկության վրա՝ ստանալ զիջումներ բանակցային սեղանին Հայաստանի նոր իշխանություններից։ Իսկ ռազմական վերլուծաբան Պավել Ֆելգենգաուերն էլ թերթին ասել է, որ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության ընթացքում կարող էր լինել էսկալացիա շփման գծում, սակայն դա տեղի չունեցավ, քանի որ հետ հեղափոխական փուլից Ադրբեջանը բանակցային սպասելիքներ ուներ։ Բանակցային գործընթացի տրամաբանությունը հուշում է, որ չկան անիրատեսական ակնկալիքներ, կա որոշակի պրոցես բանակցություններում և առավել ակտիվ ու վտանգավոր շփմանից, ասել է փորձագետը։ Իրատեսը գրում է դեռ ասուլիս չտվող լրության ուխտը պահող Սերժ Սարգսյանը հուշիկ քայլերով աննշմար առաջ է գնում։ Բացվեց Սարգսյանի պաշտոնական կայքը, որը հատկապես Արցախյան հիմնախնդրին առնչվող նրա նախկին ելույթներն է շրջանառում։ Վերակազմավորման այս փուլում հանրապետականում ըստ թերթի շատ բան են ծանրութ հետևանում, հետո քայլեր ձեռնարկում։ Սերժ Սարգսյանից մեծ ակտիվություն պահանջող կուսակցականները հաճախ են դժգոհում, թե ինչու է ուշանում ակտիվ քաղաքականություն նրա վերադարձը, չէ՞ որ երկրում լուրջ իրադարձություններ են տեղի ունենում, որոնք պետք է ստանան իրենց գնահատականը։ Ըստ աղբյուրի, բոլոր նախկինները, այդ թվում նաև Սերժ Սարգսյանը, սպասում են արցախյան հարցում զարգացումներին, հասկանալու, թե ի վերջո ուր է տանում Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը այդ հարցում, ինչից էլ կախված է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի ճակատագիրը։ Որքան էլ Փաշինյանն իրեն դուրս դնի հարցի կարգավորումից, միևնույնն է, նա է փաստացի բանակցություններ վարողը, թերթին ասել է զրուցակիցը։ Փաստի տեղեկություններով իշխանության վերին էշելոններում որոշել են կիրառել այսպես կոչված ներքին գրաքննության գործիքը, ինչպես վարվում էին նախորդ իշխանությունները։ Որոշել են հատկապես մեծ հնչեղություն ունեցող հարցերի, առավելևս Արցախի ու արտաքին քաղաքականությանը վերաբերող խնդիրներին առնչվող հրապարակային ելույթների ու հայտարարությունների նկատմամբ կազմակերպված հսկողություն սահմանել։ Պատգամավորներին ու գործադիրի անդամներին հանձնարարված է առավելագույն հսկորեք լինել և զգույշ, վերը նշված հարցերի վերաբերյալ ոչ մի հայտարարություն չանել առանց վերևների հետ համաձայնեցնելու։ Այս քայլին ըստ թերթի իշխանությունը գնում է ստիպված, քանի որ հատկապես պատգամավորները շատ էին լիապեր տալիս, ինչն ուղղակիորեն ազդում էր թիմի ու առաջին հերթին վարչապետի վարկանիշի վրա։ Հրապարակը գրում է Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելուց հետո ազգային ժողովի Իմ քայլը խմբակցությունում բուրն քննարկումներ են ընթացել, թե ով է մեղավոր և ինչ անել։ Սորոսականներն ու նրանց հարող մի քանիսը, որոնք խմբակցությունում մոտ 20 հոգի են կազմում, և շատ միասնական են միաբերան պնդել են, որ դա Արթուր Վանեցյանն է արել։ Նրանց նեգատիվ վերաբերմունքը ԱԱՀ տնօրենի հանդեպ արդեն աչք է զարնում, մանավանդ ՀԿՑ պետի նկատմամբ ունեցած խիստ բարյաց կամ վերաբերմունքի ֆոնին, չնայած Քոչարյանի գործը վերջինիս վարույթում է ու բոլոր իրավական աբսուրդների համար հենց նա է պատասխանատու։ Թերթի հարցին, թե ինչով է բացատրվում սորոսականների անբացատրելի սերը, Սասուն Խաչատրյանի նկատմամբ իշխանական պատգամավորներից մեկն ասել է. «Շատ պարզ բացատրություն ունի Սասուն Խաչատրյանի եղբայրը Դավիթ Խաչատրյանը, Սորոսի հիմնադրամի բորդի վարչության անդամ է», գրում է թերթը։ Փաստը գրում է ԲԴԽ նախագահի պաշտոնից Գագիկ Հարությունյանի հրաժարականից հետո շրջանառվում են մի քանի թեկնածուների անուններ։ Ամենայն հավանականությամբ այդ պաշտոնում կարող է առաջադրվել Իմ քայլը խմբակցության պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը։
կան տեղեկություններ, որ անցումային արդարադատության ներդրման ամբողջ մտաղացումը պատկանում է Նիկոլայ Բաղդասարյանին ու փաստաբան սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու Վահե Գրիգորյանին։ Նախ ցանկություն չունեմ, երկրորդը չափանիշներին չեմ համապատասխանում։ Տեղեկությունը այսպես է մեկնաբանել Նիկոլայ Բաղդասարյանը, իսկ անցումային արդարադատության վերաբերյալ ասել է, թե մինչև հեղափոխությունը այլ պետություններում ներգրավված է եղել այդ գործընթացներում, ու շահագրգիռ է, որ Հայաստանում անցումային արդարադատությունը պատշաճ իրականացվի։ Հրապարակը գրում է իմ քայլի աղբյուրի փոխանցման իշխանությունները շտապում են Վահե Գրիգորյանին սահմանադրական դատարան մուտքագրել։ Վահեն հեռահար ծրագրով է սահմանադրական դատարան գնում, չնայած թիմում նաև տեղյակ են Հրայր Թովմասյանի դիրքորոշմանը, նա հրաժարական չի տալու։ Ունեինք երկու ճանապարհ՝ ժողովրդին կոչանել ու շրջափակել սահմանադրական դատարանը, ինչպես ազգային ժողովն ու դատարանները, հրաժարական պարտադրել, սակայն կատեգորիկ որոշվել է այդ ուղին չընտրել։ Կարծում եք վեթինգով ինչ-որ բանի կհասնեք, հարցրել է թերթը։ Ինչու ոչ, պատասխանել է աղբյուրը։ Իդեպ թերթի տեղեկություններով արդեն իսկ ուսումնասիրվում են Հրայր Թովմասյանի դոսյեները արդարադատության նախարար եղած ժամանակվա։ Նրա կողմնակիցները պնդում են, սրտերն ուզածի չափ թող նայեն, ճիշտ կլինի, որ իշխանությունները մտածեն իրենց երբեմնի կալանավորված գաղտնալսման հերոս Վահեի մասին, թերթին ասել է իրավաբան զրուցակիցը։